Հարգելի ազգային ժողովի փոխնախագաներ, հարգելի ազգային ժողովի պատգամավորներ, հարգելի հայրենակիցներ, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը իմ թեկնածուն առաջադրելու համար, իսկ փորձեմ հնարավորինս հակիրճ լինել, հույս ունենալով նաև հարցերի միջոցով պարզաբանել որոշ դրվագներ, որտեղ եթե մենք երկար սկսենք քննարկել, միգուցե որևէ բանը տրամաբանական ավարտին չհասցնեմ ելույթի ընթացքում ավարտել, առաջինը կուզենամ ներկայացնեմ իմ մոտիվացիան, որն է այն մոտիվները, որով ես առաջադրվել եմ այս պաշտոնին և հավակնում եմ ստանալ ձեր քվեն, հա։ Կարծում եմ դրա լավագույն պատասխանը կամայական թեկնածուի պարագայում դրա կոմպիտենտությունն է և անցած ուղին։ Ես իմ ինքնակենսագրությունը շնորհակալ եմ պարոն Պապոյանը ներկայացրեց, կարծում եմ չեմ ունեցել որևէ կետ, որը որ ինձ ձեր սպայի այս պաշտոնին հավակնելու համար, հաշվի առնելով այն փորձառությունը, որ ես ունեմ։ Իսկ ես կարծում եմ, որ որոշակի հավելյալ արժեք կարող եմ ներկայացնել այնպիսի բարձր մասնագիտական կարողություններ ունեցող կառույցին, ինչպիսին Կենտրոնական բանկն է։ Սրանից հետո ես կուզենայի նաև որոշակի տեսլական կամ ուղղություններ ներկայացնեմ ձեր դատին, որոնցով որ ես առավելապես տեսնում եմ իմ հավելյալ արդյունքը այդ կայացած ինստիտուտին։ Մասնարարապես ես նաև հանձնաժողովում քննարկման արդյունքներում փորձել եմ այս հիմնադրույթները ներկայացնել։ Առաջի թեզը, որը որ ես կարծում էի, որ կարող եմ ընտրության պարագայում նաև նպաստել այդ աշխատանքներին, Կենտրոնական բանկի ռազմավարության մշակման աշխատանքներն են։ Ես հետևում եմ ազգային ժողովի աշխատանքներին և ուրախությամբ պետք է փաստեմ, որ պարոն Երիցյանը կարծես թե արձանագրել էր սա, որ պետք է իրականացվել։ Այս պահի դրությամբ, եթե զուգահեռ կարող եք իմ ասածները ստուգել, Կենտրոնական բանկի կայքում առկա է միայն 18-ից 20 թվականների ռազմավարությունը և ենթադրվում է, որ այդ աշխատանքները արդեն իսկ տարին ավարտվում է և մենք 2021-ը կարծես թե պետք է բաց չթողած լինեինք, առավել ևս, որ ակնհայտ է, որ ներկա պարագայում մենք ունենք բավականաչափ լուրջ մարտահրավերներ աշխարհում, նոր IT պրոդուկտներ, դրանց կենսագործումը, ինչպես ենք մենք պատկերացնում և այլն, այսինքն ռազմավարությունը այն երկխոսության փաստաթուղթն է, որը որ ազգային ժողով Կենտրոնական բանկ ենթադրում է, որ ավելի գործուն և արդյունավետ համագործակցություն պետք է լինի։ Մասնավորապես, որպեսզի ավելի կոնկրետացնեմ այս թեզը, բլոքչեյն տեխնոլոգիաների կիրառությունը, որը ընդհուպ մինչև հիմա քննարկվում է այդ պետական գնումների համակարգում դրանց կիրառման հնարավորությունը, ակնհայտ է, որ այս նոր ֆինանսական պրոդուկտների մասով ևս մենք բոլորս միասին Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, հանձինս նաև ինստիտուտների պետք է այս մասով փորձենք մեր դիրքորոշումը ներկայացնել։ Երկրորդը, որում որ իմ դերակատարումը ես տեսնում եմ և հավակնում եմ, պաշտոնը ստանձնելու դեպքում որոշակի աշխատանքներ իրականացնել, դա միասնական ստանդարտների մշակման աշխատանքներն են։ Մասնարարապես այս պահի դրությամբ մենք ունենք շուկայում մի շարք պրոդուկտներ, բայց դեռևս միասնական չափորոշիչներ, այս ստանդարտները ասածը, ըստ էության չկան, փորձեմ ներկայացնեմ ինչ նկատի ունեմ, տեսեք QR կոդերի վճարում ամեն մի բանկ ըստ էության իր ընթացակարգեր իրականացնում և դրանք միասնականացնելու և ստանդարտ դարձնելու կարծես թե կարիք կա։ Հաջորդը դա թվայնացման օրակարգի սպասարկմանը միտված աշխատանքներն են։ Այս առումով պետք է նշել իհարկե, որ ֆինանսական թվային ֆինանսական ակտիվների մասով կարգավորի չենք չունենք, որպեսզի շատ հեռու չգնամ, էլի տեսեք, օրինակ մենք ապօրինի գույքի բռնագազման մասին օրենքում ամրագրել ենք կրիպտո արժույթ, բայց քաղաքացիական օրենսգրքում մենք չգիտենք կրիպտո արժույթը ինչ է, այսինքն ստեղ ակնհայտ է, որ նաև օրենսդիրը դերակատարում ունի հասկացությունները սահմանելու և դրանց մասով ավելի ծավալուն քննարկումներ իրականացնելու։ Ես դեռ չեմ խոսում, որ եթե դուք ուսումնասիրեք, ընդհանուր միջև երկրները առաջ են գնացել և հարկային համակարգերով նաև mining, կրիպտոարժույթ դրանցից հարկում, հա, իհարկե սա ավելի տեսանելի կամ հեշտ է իրականացնում են երկրներում, որտեղ կա եկամուտների համատարած հայտարարման մեխանիզմներ, բայց սա էլ աշխատանքների կամ բլոկ է, որը որ կարծում եմ ընտրվելու պարագայում մենք պետք է փորձենք միասնական որոշակի կարգավորիչ դերակատարում ունենանք։ Մյուսը, հաջորդը, դա կապիտալ շուկայի զարգացման ծրագրի կենսագործումն է, դրա համատական մոնիտորինգը, ես առումով ակնկալում եմ նաև ձեր գործուն աջակցությունը, ինչի որովհետև հենց բյուջետային վերահսկողության մասին, որ
Պաոմինասյանը բարբերաբար այս ամբյոնից հնչեցնում է դրա կարևորության մասին խոսելով, ըստ էության կարևորագույն բաղադրիչը դա ռազմավարությունների մոնիտորինգն է։ Տեսեք, մենք ունենք կապիտալ շուկայի զարգացման ծրագիր, որը կարելի է համարել այն ուղենիշային փաստաթուղթը, որի շուրջ պետք է ձևավորվի որոշակի վերահսկողական, այսպես ասած, գործիքակազմ, ժամկետներ, ուղղություններ, դրանց կատարման աշխան, բայց կարծես թե ազգային ժողովը դեռևս որոշակյորեն այս գործընթացը ավելի ակտիվացնելու և ավելի ակտիվ մոնիտորինգ իրականացնելու մարտահրավերի առաջ է կանգնած։ Եվ այս համատեքստում ես չափազանց կարևորում եմ նաև երկխոսությունը մասնագիտական կառույցների ասոցիացիաների հետ։ Փորձեմ մի փոքր այս մասով պարզաբանեմ։ Տեսեք, եթե մենք դիտարկենք Կենտրոնական Բանկը որպես ինստիտուտ, այն գիտելիքի պաշարը, որը այդ ժամանակ, օրինակ 10 տարի առաջ կար, և միջին գիտելիքների մակարդակը, որը որ մեր երկրում կար, խզվածությունը իականորեն մեծ էր։ Ներկայումս մասնավոր հատվածը բավականաչափ այս մասով ևս գիտելիքի մեջ պահանջված մասնագետներ դերակատարում ունեցել, որի արդյունքում այդ խզվածությունը որոշակյորեն մեղվել է, և միգուցե նույնիսկ մասնավոր հատվածը առաջ է անցել։ Այս առումով ես, պարոն Պապոյան, ուզում եմ մի դրվագել հիշացնեմ, այ վերջերս ես նայում եմ բյուջեի քննարկումները, պարոն Երիցյանը նշում էր, որ օրինակ տեսեք, մենք IT մասնագետների արտահոսք ունենք, և դրան կանխելու լավագույն որպես դեղատոմս առաջարկում էր աշխատավարձերի բարձրացումը։ Բայց իհարկե սա լուծում է որոշակի կարճաժամկետ, բայց երկարաժամկետ հատվածում ակնհայտ է, որ նույն IT բնագավառում մասնավոր հատվածը շատ ավելի մեծ գիտելիքներ և կարողություններ ունի, և միգուցե մենք պետք է քննարկենք, ինչպես անենք, որ այդ համատեղ պլատֆորմում մեր գիտելիքները ձևավորեն, հակառակ դեպքում միայն աշխատավարձի մեծությամբ այդ ճեղվածքը, այսպես փակելու հնարավորությունները կարող է անվերջ ձգվող երկար գործընթաց լինել։ Հաջորդը դա ֆինանսական կրթվածության ծրագրին են, այ հիմա բյուջեի քննարկման փուլում եք դուք գտնվելու, կտեսնեք, որ մի քանի ծրագրեր ունենք, որոնք որ ֆինանսական կրթվածություն կարևորում են։ Բայց երբ որ մենք քննարկում ենք, տեսնում ենք, որ այդ խնդիրները էլի մշտապես լինում են։ Այս առումով, այսինքն առաջինը ավելի հասցեական արդյունավետության բարձրացման խնդիր ունենք, և երկրորդը, որը որ օրինակ մեր գործընկեր երկրներում ակնհայտ է, որ իրականացնում են, դա նաև փորձառության մասով կրթվածության ծրագրերն, այսինքն նաև մեր բոլոր կրթվածության գրեթե ծրագրերը միտված են սկսնակ ներդրողին գիտելիքներ տալ, եկամուտներ և ծախսերի պլանավորում, խնայողությունները ինչպես կառավարես, բայց որոշակի գիտելիքներ ունեցող մարդը, որը ուզում է հասկանա և իր այսպես խնայողությունները կառավարի, փորձի այս բաժնետոմսը առնի, սա վաճառի, և մտնի ավելի մեծ չափով այս գիտելիքները և դրան դիմաց հատույց ստացող գործընթացների մեջ, կարծես թե ուսումնական ծրագրեր կամ գիտելիքների բազա չկա, հա, ինչպես օրինակ դու մտնես առցանց և ձեր բերես օրինակ չիդե Microsoft-ի բաժնետոմսերը, հա, այսինքն մենք պետք է ևս սրա մասով էականորեն բարձրացնենք մեր այսպես թիրախային լսարանի հետ երկխոսությունը։ Հաջորդը, որը որ կարևորում եմ, դա այն աշխատանքներն են, որոնք կարող են նպաստել հանրության հետ երկխոսությանը։ Տեսեք, հիմա օրինակ, ինչպես ողջ աշխարհում, այնպես էլ Հայաստանի Հանրապետությունում գնաճի վերաբերյալ քննարկումները բավական կարևոր դերակատարում են ունեցել։ Այս մասով կարծում եմ, որ այնուհանդերձ երկխոսությունը ավելի բարելավելու կարիք կա։ Օրինակ, մենք կարող ենք քննարկել, ներկայացնել, թե որ ապրանքատեսակներն են, որոնք հիմնականում նպաստել են գնաճին։ Փորձենք սա ավելի իլյուստրատիվ, դիդակտիկ նյութերով, առցանց դասախոսությունների մասով այս գիտելիքների կառուցման գործընթացը դարձնենք ավելի ինստիտուցիոնալ։ Եվ վերջում ես կուզենայի իմ դերակատարումը նաև որոշակյորեն ակնկալել ձեր քվեի պարագայում նաև նպաստել այդ աշխատանքներին, կանաչ տնտեսության օրակարգն է։ Ինչի համար եմ ես սա կարևորում, որտեղ սա նաև ամրագրված է կապիտալի շուկայի զարգացման ծրագրում, և մենք ունենք արդեն իսկ թողարկողներ, օրինակ Ամերիա Բանկը, հա, բայց կանաչ պարտատոմսերի հավելյալ խթաման գործիքակազմը այստեղ ևս կառավարությունը անելիք ունի, դեպ նշեմ, որ սրա մասին նաև կառավարության ծրագրում է ամրագրված, հա, կանաչ տնտեսության օրակարգը, բայց դրա մասով որոշակի կոնկրետ աշխատանքներ կամ ուղություններ մատնանշված չեն։ Այս առումով, երբ որ ես նաև նշեցի թվայնացման օրակարգի հետ կապված, մի հավելում էլ անեմ և ավարտեմ իմ ելույթը, մեծ հաշվով հիմա նաև աշխարհում այսպես կարգավորիչ
regulatory sandbox, այսինքն միջավայր է, որտեղ ամեն մեկ IT product-ները կարող են գան տեստավորեն, եւ նոր դրանից հետո, երբ որ այդ տեստավորումը անցնում է, կենտրոնական բանկերը սրանք ընդունեն ի գիտություն։ Կարծում եմ այս թվայնացման օրակարգերը եւ նմանատիպ գործիքակազմերն են, որ մենք պետք է փորձենք այն տրենդը, որը որ կա, կամ մենք կդառնանք հետևորդ այդ տրենդին, կամ կկարողանանք որոշակյուրեն նաեւ այդ տրենդի տրենդից հավելյալ օգուտներ ստեղծող, եւ ըստեղ նաեւ ակնկալում եմ օրենսդրական եւ բավականաչափ սերտ համագործակցություն մեր ազգային ժողովում ներկայացված բոլոր գործընկերների հետ։ Թերևս այսքանը, եթե հարցեր կան, մեծ պատրաստակամությամբ կպատասխանեմ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Մանուկյան, հարգելի պատգամավորներ, այժմ կարող եք հետ